Bob? Mirope? Alo? Kosak, Rafna, 5 rope jaman. Alo, Raf? On? Raf, papan asa-ti vor 5 rope jamanak unam. Չգիտեմ ինչ կարևոր խոսքեր պիտի ասեմ այսքան կարճ ժամանակում. Հիմա երևի մենակ ուզում եմ լացել. Մի լացի, Ան. Ռավ, ես սիրում եմ քեզ. Շատ, այդ միշտ հիշի, հա? Կներես, կներես, ես եմ մեղավոր ես ամեն ինչում, ես եմ մեղավոր, կներես. Ինչ կներես, գժվել ես, դու ինչ ես խոսում? Դու գիտես չէ, ես քեզ ինչքան շատ եմ սիրում, գիտես չէ? Գիտեմ. Ան, լավա, որ խոսում ենք, դու պետք է ինձ մի բան խոստանաս, ունենց խոստանաս, որ ես քեզ հավատամ. Ասարավ. Ան, ես հիմա գիտեմ դու ինչ վիճակում ես. Շատ լավ հասկանում եմ այդ ամեն ինչում, բայց դու քեզ պետք է հավաքես, դու պետք է ուժեղ լինես, խնդրում եմ քեզ, մի լացի, հանգստացի, դու մաման պետք է լավ լինեք, Ան, որ ես գոնե ստեղ իմանամ, որ գոնե դուք լավ եք ու հանգիստ լինեմ. Ես եմ մեղավոր, ես եմ մեղավոր, կներես, Ռավ, կներես, խնդրում եմ, կներես. Ան, այդ բառը էլ չասես. Էլ երբեք չասես կներես, լսում ես, որովհետև եթե անգամ մեղավոր ես այդ իմ սխալն է, ու այդ կներես բառը, որ ասում ես, ինձ թվում է, թե հատուկ ես ասում, որ ավելի հերվանանք իրարից. Եթե դու էլ ինձ ներես, ես ինքս ինձ չեմ ների, ես եմ մեղավոր ու իմ սխալի պատճառով ես քեզ էլի կորցնում եմ. Ան, հիմա հանգստացի ու ինձ լսի, ես ոչ բաժանումի խոսակցությունը, ոչ էլ հրաժեշտի. Ես հազարի միջից հենց քեզ եմ ընտրել, որովհետև դու պայքարել գիտես, որովհետև դու ուժեղ ես. Ու ես ավելի քան վստահ եմ, որ ամբողջ աշխարհն էլ իմ դեմ դուրս կա, մեկը դու իմ միակն ես մնալու։ Ու գիտեմ, որ ինչ էլ լինի, մեկ անենց բան չես անի, որը իմ սկզբունքներին դեմ կլինի, ես այդքան վստահ եմ քո հարցում։ Ես չգիտեմ ես պատմությունը ոնց է գնալու, ինչ է փոխվելու, հնարավոր է դատից հետո իմ կյանքը փոխվի։ Բայց ես ուզում եմ մի բան դու հստակ իմանաս, իմ ներսում քո հանդեպ ոչ մի բան չի փոխվելու։ Որ եթե նենց ստացվի ես քեզանից հեռու լինեմ, ամեն դեպքում դու որոշես, սպասելու ես ինձ, թե չէ։ Ան, ոչ մի բան մի ասա, ես կասեմ։ Ռավ, չէ, անսպասի, ոչ մի բան մի խոսա, այս ժամանակը մեզ հնարավորություն է տալիս մտածելու, հասկանալու, հնարավոր է, որ դատից հետո շատ բան փոխվի։ Ու ես ուզում եմ, որ դու չմտածես ինձ սպասելու մասին։ Ես ուզում եմ դու հանգիստ լինես, չմտածես, որ դու մեղավոր ես, ես քեզ ազատում եմ բոլոր պարտավորվածություններից ու պարտականություններից, Ան։ Ան, դու պարտավոր չես ամբողջ կյանքդ ինձ սպասելով ապրես։ Մի ասա տենց խնդրում, Ռավ, ես առանց քեզ ոչ մի բան չեմ պատկերացնում։ Ան, դու պետք է ամեն ինչի պատրաստ լինես, ես էլ չէի ուզենա քեզ սենց բառեր ասեի, ու չգիտեմ էլ հնարավորություն կունենամ քո հետ խոսելու, թե չէ։ Կներես, կներես,
կներես, խնդրում եմ, կներես, լավ, խնդրում եմ, ասա, որ կգաս, ես չեմ ուզում էր սպասել, մի ասա, որ ուժեղ լինեմ, խնդրում եմ, դու ուղակի արի, ու խոսք եմ տարիս, ես էլ ոչ մեկից, ոչ մի բան չեմ խնդրի, խնդրում եմ, լավ. Ես էլ բար չեմ գտնում, որ քեզ ասեմ, ու իմ ժամանակն էլ արդեն վերջացավ. Ուժեղ եղիան, եթե չգամ, մամային էլ ասա, որ կյանքի հետ հանկարծ չկրվի, ու ոչ մեկին չմեղադրի. Ան, հիշի, որ դու իմ համար ամեն ինչ ես, ու այդ միշտ տենց ալինելու։ Թեկուզ եթե գամ մի օր, ու հասկանում, որ դու ուրիշի հետ ես, ան դու դրա իրավունքը ունես, որովհետև դու արդեն շատ ես սպասել, լավ, հանջատում եմ, լավ, սիրում եմ քեզ, մոռացա ասեմ են ինչ ուզում էի ասեի, ինչ էլ լինի, եթե անգամ մտածես, որ փրկելու ես ինձ, ոնց որ անցած անգամ, որ դուրս է երեկել իբր Աշոտի մոր հետ հանդիպման։ Եթե անգամ քեզ էլի կանչեն ու ասեն, որ ինձ ես փրկում, հանգրճանես, խնդրում եմ քեզ ան։ Խոստացի, որովհետև էդ իմ համար ավելի վատա լինելու, քան ստեղ 10 տարի նստելը։ Ռավ, ես… Դու խոստացար, չմոռանաս։ Սիրում եմ քեզ։ Բալես։ Համանում գնամ էտ Մոսային… Ապեր հանգստացելի աղպորպես… Ոնց հանգստանամ, հը? Ոնց հանգստանամ, էտ լակոտա, որ խոսա ահագին բանկարա փոխվի, իսկ էտ լրություն է իրա հիմա, ճակատագրական առավի համար… Ապեր համբրելա պետք, էտ լրությունը երկարատև չի լինելու, չնայց եթե Աշոտը հիվանդանոցից շուտ դուրս գա ու Մոսոյի հետ կապի մեջ լինի, հնարավորա, որ տենց էլ բան չասի։ Դու լուր ունես դրանից, հիվանդանոցում ա, դուրս ա եկե։ Իմ իմանալով պիտի, որ արդեն տունը լինի, վիճակը լավ էր, չնայեցի, որ անանք ստանում եմ դրա համար եմ ճշտել, ուղակի Աշոտի լավ լինելը իոքուտ Ռաֆի կլինի, հիվանդանոցում ինչ լսել եմ էտը ասում։ Էդ ինչ ես մտածում։ Ասում ես հնարավորը դուրս ա գրվել, հա։ Ծյուրիկ, աղբորպես, մեզ նոր սյուժեներ պետք չի, սեղածը մեզ լրիվ հերիք ա։ Ես շատ լավ հասկանում եմ, որ սպասելը հիմա ամենադժվար բանն ա, բայց դու էլ հասկացի, որ նոր բան անելն էլ իր հետ նոր խնդիրներ ա բերելու։ Արի սպասենք, գոնե մի քիչ։ Ես բան ասեցի։ Չես, ուղղակի պատկերացնում եմ, դու ինչ ես մտածում։ Ոչ մի բան արդեն էլ չեմ ուզում, ավել լավ ես գնում։ Չէ, ուր ես գնում, ըստի։ Խմելու բան բերեմ։ Հիմա բերեմ թե չէ։
Բեր։ Սպասի եկա։ Մակիչ, ուր էիք? Նորություն կա։ Ռաֆի հետ է խոսացել։ Ամեն ինչ արեցի, որ ինձ հանդիպումը կազմակերպեմ, բայց չստացվեց։ Գործը դատարանը հասել։ Իրավունք չունենք։ Սպասելու ենք դատին։ Հա։ Ուրեմն վերջ։ Ես բան չգիտեմ։ Այս պահին ոչինչ չգիտեմ։ Հասկանում եմ, որ ինձ այնս լավ բան եք ուզում լսել, բայց բան չեմ կարող ասել։ Ամեն ինչ լավ է լինելու։ Ոչ մի բան էլ լավ չի լինելու։ Ես Անիի դեմքը տեսա, այդ ինձ հերիք էր։ Հիմա սենց լուր խմելու ենք, հա։ Կոգորդովս չի անցնում։ Մի օր էլ անցավ, Ռաֆայելի մեր հետ չի։ Կոպեր, հիշում ես, ոնց էի մեղադրում բոլորին, որ չկարողացա ընկերոջս օգնել։ Մտածում էի գոնե մի թել, մի բան գտնեմ, որ կարողանամ փոխեմ ամեն ինչ, բայց իմ տեղը ամեն ինչ որոշել էին։ Հիմա կյանքը ինչ է ցույց տալի, ամեն ինչ հակառակն է։ Ես հիմա ազատ եմ, ինձ պահող չկա, բայց ես էլի չեմ կարողանում օգնեմ իմ ընկերոջը։ Կոպերնիկ, ճիշտ հասկացի, ես ձերքերը սենց ծալած չեմ կարա նստեմ ու սպասեմ։ Այդ սպասելը նշանակում է համաձայնվել այդ ամեն ինչի հետ։ Գոնե դու, խնդրում եմ քեզ, մի բան ասա, ես գնամ անեմ։ Ուզում եմ հասկանամ հիմա ինչ ես մտածել։ Այդ լակոտը պետք է խոսա, ուրիշ ելք չկա։ Ապեր հանգստացի էլի աղբորպես։ Ինչ է եղե, լակոտը էլի, ուրիշ ոչ մի բան։ Լավ, ասենք այնքան ծեծեցիր, որ սեփական անունը մոռացավ, դրանից մեզ ինչ օգուտ։ Բա ինչ, նստեմ սպասեմ, ոնց է անգերոջս դատելնում ու ոնց էլի հինգը տարի տան, որ նստի։ Սպասի, լս ինչ եմ ասում, հիմա մենք պիտի ուրիշ ձև մտածենք, եթե Աշոտ եք Մոսոյի հովանավորը, ուրեմն մենք պիտի ամեն ինչ անենք, որ հենց Աշոտի շնորհիվ էր ամեն ինչ փոխվի։ Մենք պիտի իրա հետ բանակցության դուրս գանք, ապեր, ինչքան էլ, որ այդ բառը վատ է հնչում կամ մեզ դեպքում ճիշտ չի։ Բայց մենակ մեղադրանքի բացակայության դեպքում Ռաֆին բաց կթողնեն։ Այսինքն մենակ այն դեպքում, երբ որ Աշոտը ուզի։ Դու հիմա հասկանում ես, չէ՞, մենք ինչ ուղղությամ պիտի մտածենք։ Խմի։ Չի օգնում։ Ես չեմ ասում խմի, որ օգնի։ Խմելու բանը, դրա համար ասում եմ ուղակի խմի։ Պետք չի ամեն ինչի տակ իմաստ գտնել։ Աշոտը բողոքը հետ չի վերցնի, մինչև ինչ-որ բանից չվախենա։ Իսկ իրա մոտ վախ կարող առաջացնի այն, որ Ռաֆի տան պատմությունը բացահայտվի։ Այ հենց դրա համար եմ ուզում, որ Մոսոն խոսա, ամեն ինչ կապված է դրա հետ։ Արի, արի, խմենք։ Այդ ինչ է եղել է, անդատ ասում ես խմի, խմի, ինչ ա փոխվե,
Առաջ ասում եիք, «Ստափ եղի, մի խմի»։ Ես ոչ մի բան չեմ կարող մոռանամ։ Ու ինչքան էլ էս ամեն ինչը ազդի ձեր վրա կոպեր, ին վրա կրկնակի է ազդում։ Աստված իմ, խնդրում եմ, որդուս ճանապարհին լույս վառի։ Այս տարիների ընթացքում ձեռքերը սեր են մաշվել ու իրենց ուժը կորցրել, բայց միևնույնն է, չեմ դադարում քեզ խնդրել, չեմ դադարում դեպի քեզ պարզել ձեռքերս, մանավանդ երբ վտանգը տանս դուրն է թակում։ Լսիր իմ ձայնը, ու այնպես արա, որ ես ձեռքերս քեզ շնորհակալություն հայտնելու համար միայն վերև բարձրանան։ Ներիր ինձ նրա համար, որ խռովված ժամանակ նեղության պահին հետդ կռիվ եմ տվել։ Ներիր։ Ներիր, որովհետև փորձության ժամանակ անզորությունից կուրացել եմ։ Բայց ինչքան էլ նեղանամ, ինչքան էլ կրվեմ, միևնույնն է, հաջորդ անգամ էլի հավատքով քո առաջ եմ կանգնելու։ Ասում են, փորձությունները այն մարդկանց են տրվում, ովքեր ուժեղ են ու կարող են դրանք հաղթահարել։ Եթե այդպես է, ուրեմն ուզում եմ խնդրել քեզ, որ երեխուս շատ ուժեղ չհամարես։ Մեզների մեր թուլությունը։ Քեզ տրված է ամեն ինչ տեսնելու կարողությունը։ Դու տեսնում ես, որ երեխես անմեղ է։ Խնդրում եմ, օգնիր Ռաֆիս մի անգամ ուրիշի մեղքի համար պատասխանատվել։ Այս անգամ փրկիր, թույլ մի տուր, որ անմեղին մեղավորի աթոռին տեղ տան։ Իմ երեխու համար էլ մի կտոր երջանկություն բաժին հանի։ Ասում ես, որ խնդրենք ու կտրվի։ Ես երեխուս համար ազատություն եմ խնդրում, իրա համար պարզ երկինք եմ ուզում։ Խնդրել եմ ու հավատով սպասելու եմ, որ լսելու ես։ Մենք քեզ դիմում ենք միայն այն պահերին, երբ էլ ոչ մի կողմից օգնության հույս չկա։ Մարդը անշնորհակալ է, մարդը հիշում է քեզ միայն ծանր պահերին, ու հետո մուրանում շնորհակալություն ասել, երբ երջանիկա։ Բայց դու ներում ես մեզ, ամեն անգամ ներում ու դրանով սովորեցնում ես ներել։ Ես ներում եմ նրանց, ովքեր Ռաֆիս կյանքից 5 տարի են խլել։ Մենք աղոթքի մեջ առանց գիտակցելու ասում ենք, ներիր մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին։ Չենք գիտակցում, որ դրանով պայման ենք դնում, որ դու ներես մեզ այնպես, ինչպես մենք ենք ներում։ Երևի ես մինչև վերջ չեմ ներել Մակիչի ընտանիքին։ Հիմա գիտակցում եմ, Տեր, ու գիտակցաբար եմ ներում բոլոր մարդկանց, ովքեր ինչ-որ տեղ, ինչ-որ օր վնասել են ինձ։ Ես ներում եմ ու քեզ խնդրում ավելի համարձակ, ավելի պատրաստ։ Ներիր մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին։
ես արելան։ Թող ալիս։ Գնա։ Հանգստացի։ Ալիս, գնա, հա, խնդրում եմ։ Ինձ նայի։ Ես քեզ մի անգամ ասել եմ, չէ՞, որ այս նամակներին ձեռք չտաս, որ չպատռես։ Սրանք քո հիշողություններն են, քո կյանքն են։ Ճիշտ ես, ես իմ կյանքն եմ, ես այմ կյանք, հիշողություններով լի թղթի կտորները։ Պատկերացումներ թղթի վրա գրված, ուրիշ ոչ մի բան։ Ես էլ չեմ ուզում, որ իմ կյանքը թղթի վրա լինի։ Ուզում եմ վերջապես ապրեմ այս կյանքը։ Ես էլ եմ ուզում երջանիկ լինել։ Էլ չեմ ուզում գրեմ թղթի վրա, հասկանում ես, իմ կյանքը։ Երբ երկու մարդ իրար սիրում են, անպայման միասին են լինում, իսկ ձեր սերը փոխադարձը, այդ ամենակարևորն է, միշտ հիշի։ Այդ ուղղակի ամեն ինչ ավելի է դժվարացնում։ Քեզ թվում է, որ շատ մոտ ես երջանկությանը, մի քայլել ու ամեն ինչ լավ է լինելու։ Բայց հետո մի օր արթնանում ես ու հասկանում ես, որ երջանկությունը քեզ համար չի։ Դու մենակ կարող ես գրել այդ երջանկության մասին, ուրիշ ոչ մի բան։ Ես ինչ ես արել, ինչի ես պատրել։ Ես էլ չեմ ուզում երազել, ես էլ եմ ուզում երջանիկ լինել, էլ չեմ ուզում երևակայական կյանքում ապրել։ Դու չես հասկանում ինձ։ Ես քեզ հասկանում եմ, հավատա հասկանում եմ, հանուն էդ սիրո, դու չպետք ա կոտրվես, ես տեսել եմ դու ոնց ես սպասում, ամեն օր, վաղվա արվա մասին մտածելով ես սպասել, շարունակի սպասել ան, դու ու Ռաֆը… Չասես, չասես, գնա Ալիս… Բոլորը ուզում եք, որ ես սպասեմ։ Ես չեմ ուզում էլ սպասել։ Գնա, խնդրում եմ, գնա, ես ուզում եմ մի քիչ մենակ մնալ, ուզում եմ մնալ մենակ ու մի քիչ լացել։ Գոնը մի անգամ կարող եմ չլինել այն զուս բանին։ Ուզում եմ ընդամենը մենակ մնամ, գնա Ալիս, ու էլ երբեք չասեք, որ ես սպասեմ, ես էլ չեմ սպասելու, ոչ ես, ոչ էլ Ռաֆը, ու եթե պետք լինի, ես ամենածայրահեղ քայլինել կգնամ, գնա Ալիս, ուզում եմ մի քիչ մենակ մնալ, այդ չի նշանակում, որ ես հանձնվում եմ, ուղակի ուզում եմ մի քիչ մնալ մենակ ու լացել, կարող եմ, չէ, կարող եմ, չէ, գնա, խնդրում եմ։
այս տան մոտով չի նման տարբեր անցնել։ Ուզում ամենակ մնա։ Չէ, խնդրում եմ, իսկապես պետքա որ մենակ մնա։ Ախր երեխես լավ չի։ Այ հենց դրա համար էլ պետքա որ հիմա իրան մենակ թողնենք։ Ինքը ճիշտ է ասում, ինչ էլ ասենք չենք կարող օգնել։ Ես միշտ կարողացել եմ մխիթարել, բայց հիմա չգիտեմ ինչ անեմ։ Սարիելը Տաննես, հա? Դու կարաս հիմա հանգիս քնես, հա? Անգերս տանը չի, ուրեմն դու էլ պետի տանը չլնես։ Հլե դուրս արի։ Դուրս արի հլե։ Ինձ ձեր տղան է պետք։ Ու ես։ Հանգստացի։ Ասեք թող հենց հիմա իշնի։ Աշոտը տանը չի։ Ես գիտեմ, որ ինքը դուրս է գրվել։ Աշոտը դուրս չի գրվել ու շատ լավ է, որ տանը չի։ Տեսնում եմ վիճակդ, բայց կփորձեմ հետդ խոսել։ Այն օրը հիվանդանոցում ես քեզ հետ պայծի շատ մեծ սխալ քայլից, ինձ էլ դժբախտությունից։ Թող դժբախտ պատահարները հետևում մնան։ Մոռացեք այդ վրեժը։ Թող ավարտեմ։ Արյունը արյունով է լվացվում, միշտ հիշի։ Ու գնա այստեղից, մոռացի ես տան հասցեն։ Ես գիտեմ դու հիմա ինչ ես կումբալ ես, բայց հավատա ես ամեն ինչ անում եմ, ամեն ինչ անում եմ, որ ես իրավիճակից դուրս գանք։ Բայց մեկ առավը մեր հետ չի։ Հավատա առաջինը ես կուզենա այդպես չլիներ, գիտես ինձ համար հեշտա, հեշտա մտնել տուն ու ձեր դեմքին նայել, ձեր դեմքին նայել ու բան չկարողանալ ասել։ Ոչ մի բան ասել պետք չի, գործի անցնել ա պետք։ Ես չեմ հասկանում, Աշոտը լավ ա չէ, չի մահացել, չէ։ Հա, բայց Ռաֆը դատվածություն ա ունեցել։ Ես հիշում եմ, շատ լավ եմ հիշում, բայց եթե դու չես մոռացել, ուրեմն կհիշես ինչի համար։ Ես չեմ ասում, որ մենք անցյալը փորփրենք, ես էդ չեմ ուզում, բայց երևի առանց դրա չի ստացվում։ Այն ժամանակ Արտուրը մարդ էր գցել մեքենայի տակ, ու այդ մարդը մահացավ։ Իմ աղբոր ու սերին տենց բեր չկա, ուրեմն ինչի պետքա էլի անիմաստ տարիներ տա ինքը, արդար չի, չէ։ Մի անգամ հաջողվել ա, չէ, Արթուրին օգնել, հիմա էլ Ռաֆին օգնի։ Ալիսիկ, խոստանում եմ քեզ,
օրենքի սահմաններում ամեն ինչ կանեմ։ Ամեն մարդու օգտագործելու եմ իշա մեզ։ Այդ ձեր օրենքները մեզ խանգարում են։ Եթե ձեր օրենքը ասում է, որ իմ աղբերը պետք է նստի, ուրեմն մի կողմ թողեք։ Ու սովորական մարդկային օրենքներով էնպես արեք, որ արդարություն լինի։ Այն ժամանակ էնպես ստացվեց, որ Արթուրը ճիշտ պահին ճիշտ տեղում հայտնվեց ու փրկվեց։ Հիմա էլ օգնեք, որ Ռաֆը այս իրավիճակից դուրս գա։ Խնդրում եմ։ Ես հիշում եմ, ոնց Արթուրն ու Ռաֆը փախան իրար հետ։ Ամեն ինչ շատ լավ եմ հիշում։ Իմ ուզածը շատ բան չի։ Ես իմ մոր աչքերի մեջ չեմ կարողանում նայել։ Չի ստացվում։ Այդ կինը ինչ ա ուզում։ Ընդհանրը արդարություն։ Ընդհանրը արդարություն ու հավասարություն։ Խնդրում եմ, օգնեք։ Շատ եմ խնդրում։ Մի բան արեք։ Աշոտ, տղա ջան, բժշկի հետ խոսեցի։ Քեզ այսօր դուրս են գրելու։ Հա, մոռաց հասեմ։ Քնիչ նայեք, էլ ուզում ա հետդ խոսի։ Բա ասա թո ներս գա։ Աշոտ, տղա ջան, քեզ շատ եմ խնդրում։ Քանի կյանքիդ վտանգ չի սպառնում, քանի ես պատմություն այսպես ավարտվեց, խնդրում եմ, մեղադրանքդ հետ վերցրու։ Չեմ ուզում, որ այստեղից դուրս գրվելուց հետո նորից հաշիվներ պարզես։ Մի ոպե, մի ոպե։ Ասում էիր, որ այսօր ինձ դուրս են, չէ՞ գրում։ Հիմա ինչ ես ուզում տոնական օրս փչացնես։ Ինչ ես ուզում, տղա ջան։ Ուզում ես, որ այս կռիվը մեծ ողբերգություն դառնա։ Իրար կյանքին վերջ տալով ու՞ր եք հասնելու, տղա ջան, ի՞նչ եք ձեռք բերելու։ Ես ոչ մեկին չեմ պատրաստվում սպանեմ, մամ։ Եթե տենց ցանկություն ունենայի, արդեն իրագործած կլինեի։ Ես ընդամենը ուզում եմ, որ թշնամիս տանջվի, նենց կյանքով ապրի, որ մեռնելու երանիտը, հասկանում ես։ Չէ, չեմ հասկանում, տղա ջան։ Դու ասեցիր, որ հետս Մոսկվա ես գալու, չէ։ Ասեցի, բայց պայման ունեի։ Ինչ պայման։ Հետո կասեմ, դրա ժամանակը չի։ Աշոտ, ես համաձայն եմ, համաձայն եմ անեմեն ինչ ասում ես, մենակ թե հետս գաս գնանք։ Ինչ պետք ա ես կանեմ, տղա ջան, առանց քեզ այստեղից չեմ գնա, քայլ չեմ անի։ Չէի ուզում հետդ պայմանի մեջ մտնել, բայց հանուն նրա, որ հետս գաս, համաձայն եմ։ Կգնանք, բայց հիմա չէ, ես կարևոր գործեր ունեմ, ես տեղից պիտի հաղթանակած գնամ։ Քնիչին ասա թող գա։ Դուրս ես գալիս, Ան։
Ուր? Մի քիչ քայլեմ ուղակի։ Ինչ որ բան ես որոշել։ Ես մենակ մի բան եմ որոշել, որ պիտի փրկեմ Ռաֆին, ինչ ուզում է լինի, պիտի իրան փրկեմ։ Պաստորը քեզ դուրս են գրում, հա, արդեն։ Այդ լավ է, կհասկանանք ինչ ենք անելու։ Գործը արդեն դատարան է մտել։ Դու դեռ ժամանակ ունես ինչ-որ բան փոխելու։ Ես չեմ պատրաստվում իմ ցուցմունքը հետ վերցնեմ Խաչատրյան։ Իսկ դու հասկանում ես, Աշոտ, որ դու դեպքի ժամանակ ոչինչ չես տեսել։ Ինչ կապ ունի, ինչ եմ տեսել։ Կարևորը, որ Ռաֆը խոստովանել է, որ ինքն է մեղավոր։ Դրանից ավելի ինչ ես ուզում։ Ինչ է պետք։ Հա, ամեն ինչ օրենքի շրջանակներում է գնում։ Ես օրենքից դուրս ոչ մի բան չեմ արել այս գործում։ Հա, դու շատ օրինապահ մարդ ես, ամեն ինչ օրինքի մեջ ես անում, արդար ես անում, անարդարությունը որ քեզ տեսնի, ամոթից գետինը կմտնի։ Տոնը չեմ հասկանում։ Ինչ որ վատ բան ասեցի, ասում ես, որ ամեն ինչ օրինքի մեջ եմ անում, ես էլ ասում եմ, որ ուրախ եմ դրա համար, համ ամեն ինչ օրինքով ես անում, համ էլ պրեմիա ես տանում։ Աշոտ, այդ տղուն 5-ից 8 տարի տալու են, դու դեռ կարաս փոխես ամեն ինչ, հասկանում ես։ Շատ լավ է, բարի արձակուրդ եմ մաղթում։ Դու մենակ էն ասա, ինչ կարանք անենք, որ 5 տարին դառնա 8, բայց էլի օրենքի սահմաններում։ Աշոտ, դու հիմա լուրջ ես խոսում։ Շատ լուրջ եմ խոսում։